Ողջույն բոլորին։ Այսօր ձեզ կներկայացնեմ Դոլմա ռեստորանի յուրահատուկ դոլմաներից Մալիշկայի դոլման, ինչով է տարբերվում Մալիշկայի դոլման, պատրաստման եղանակը ամբողջությամբ տարբերվում է մնացած մեր ավանդական դոլմաներից։ Բրնձի փոխարեն օգտագործվում է եփած եւ աղացած ձավար։ Եփելուց դոլմաների տակը դրվում է միսը, մսի վրա դասավորվում է դոլման, որն էլ որ դոլմաներին տալիս է յուրահատուկ համ եւ հոտ։ Ձեզ կպատմեմ դոլմաների ավանդական, այսպես ասեմ, դոլմա խմբության ծիսակատարության մասին, որ Հայաստանի շատ շրջաններում, երբ որ եղել են ուրախ առիթներ, հատկապես հարսանիք, նշանդրեք, երբ որ ազգի բարեկամները, հիմնականում կանայք, սկսել են դոլմաները փաթաթել, հենց տեսել են քավորի ոտնամուտը այդ օջախ, ասել են՝ «Քավոր ջան, դոլման չի փաթաթվում», մինչև քավորը մի քիչ փող չի տվել, չեն շարունակել դոլման փաթաթել։ Այս դոլման ուտելուց իրականում մանկությանս համն եմ զգում, մամայիս ձեռքի համն եմ զգում։ Իրոք շատ յուրահատուկ է։ Դոլմայի մեջ եփված միսը ավելի քան համով է։ Ինչպես որ դոլմայում մատուցող մալիշկայի խաշը, այնպես էլ մալիշկայի դոլման իրականում տարբերվում է մնացած դոլմաներից։ Համեցեք, համտեսեք։